Զինատեսակների մասին ասենք, բանը խոսելուց պետք է հաշվի առնենք դրան հակակշիռը ինչ ունենք դնելու։ Առաջինը իր խոցելիությունը պակասացնենք։ Պարտադիր ներա ասելով արդեն քանի տարի է հոգնել եմ ասելով, որ սկզբից թղթեր էի գրում տարբեր նախարարներին, հետո ստիպված լրատվական միջոցներին եմ դիմել։ Զորամասերը չպիտի կազարմաներում լինեն, ընդհանրապես այդ հիմար 16-րդ դարից ձևավորված բանը, որ կազարմայում սար իրար հետ կուտակված են, դա պիտի հանգի ճշգրիտ ձենքի պարագայով։ Ճշգրիտ ձենքը, երբ որ կա մի շենքի մեջ մի գումարտակ մարդ պայլը, դա հիմարությունը։ Պիտի ասենք ցրենք, զովը հա հսկայական տարածքներ ունենք, դեօկուպացված, ազատագրված տարածքներ ունենք, որոնց որ ոչ մշակումը, ոչ էլ զորամասերը մեծ տարածությունների մեջ ավելի են գրկելու, ասենք մաքսիմում մի վաշտ, մի կազարմա ունենա, դա գումարային ծախսերա, բայց անհրաժեշտությունը ճշգրիտ ձենքի պարագայ։ Այդ տիպի բաների մասին է պետք խոսալ։ Ունեք պաշտպանիչ ձենքի։ Այս զինատեսակից Հայաստանի անցում շուտ պաշտպանիչ, որովհետև այդ զինատեսակը Բելարուսիայից։ Այդ զինատեսակը ստեղծած աֆգանական պաշտպանությունը հաղթահարելու համար, նրա մարտակղտիկը անջատվում է ուժային զարգացող մի քանի կիլոմետր հեռավորություն, մոտավորապես 6-8 կիլոմետր հեռավորության վրա մարտակղտիկը թրջում է թիրակու վրա։ Հիմա այս մի բան ասեմ, բան մարտանը ասեց, ամեն զենքից մեծ աղմուկ են բացվել, երբ որ ինքս աշխատել եմ ուժային կառույցում, ադրբեջանի ազգային ուժերը իսրայելի ձերբերեցին ինքս այս պակետը էքստրա, ոչ ոչ էքստենդիդ մեջ արձել են, տակտիկալներին ճարտել են ինքս, ունի 150 կիլոմետր հեռավորություն, ճշգրտությունը 10 մետր։ Զորավարժությունների ժամանակ ես արդեն աշխատում էի քննատեսակ կիրառվեց, ասենք ուջի զորավարժությունների ժամանակ։ Ես ինձ բարձրաձայնեցի ամենաբարձրաձայնների մուրացի, բայց ինձ ասին, հա դե ինձ ձենք հարել են, ինչ անենք, ոչ բան, քայլի չձեռնարկեցի, ու արդեն հասել եք դրան, որ ունենք արդեն պալոնեզների 200 կիլոմետր հեռավորության, լորա 300 կիլոմետր հեռավորության։ Ավելի ռադմա։ Ուրեմն ասեմ մի բան, էլի Խոջանում, երբ որ Ալազանով էր կրակում, որ գրանդը վերել էր Բուդա Բույդակով, էլ ինչ էր այդ տականքի առնա, վերել էր լայ բանը Աղդամ ու պիտի տեղափոխեին Լաչին, այդ ինֆորմացիան տվել են, բայց ոչ մի աննախադեպ բան տեղի չունեցան, մերոնք չտարածան գրադը կանացնեն, գրադը եկավ, Ալազանի հետ հավասար սկսեց կպել։ Այն քիրախները, որ իր համար կենսական կարևոր են, իրանց խորությունը հակառակ առաջնագծից 30-50 կիլոմետր է, իրանք ունեին թե ասենք ճշգրիտ, թե ոչ ճշգրիտ փողային արծիվներ, որ այդ հեռավորության վրա խոցում է ու կանգնեցնում այն զորքերը, որ առաջնագծից առաջ են գալու։ Իսկ Երևանը խփելը գիտես ինչ, դու ջանդանտը չեն խփի, հեղոքն է ասելով, այս բարձրակ շենքերը խեք կառուցում։ Չի կարելի բարձրակ շենքեր կառուցել թուրքական դիրախներում, ամի շենքին խփելուց շատ քիչ մարդ ավելի զողում, քան երբ որ բարձրակ շենքի։ Եթե բանը Նարեկ ճարտարապետի է ցանից փաստի քան տարի առաջ ասի, թույլ մի տվեք բարձրակ շենքեր կառուցել։ Բանը վերա հսկողության արխիտեկտուրայի Ծարի Մեկյանին ասեցի, Գրիշ ջան, մի թույլ տվեք։ Բա թանգանը ստեղ ոս թույլ չտան։ Ինչքան կարելի է հաշվի չառնել, որ դու երկու կողմից թուրքական պետություններով է շրջապատված ու ինքը հեռու խփող զենքեր ունի։ Լավ, ես մի զենք։ Դուք ասեք, լավ, պաշտպանիչ ինչ ունենք, հա։ Դե գլխավոր պաշտպանությունը դա պրոֆիլակտիկ գործողություններն է, որը հետախուզություն, հետախուզադիվերսիոն, հետախուզադիվերսիոն եւ ասենք ռուսներից ռուսական որոշակի երևակայի կոնտրոլի տակ գտնված իսկանդերներ, որը որ երբ որ հետախուզությունը դա լինի ասենք, գիտեմ, PSZ-ից թե որտեղից ասի, որ գալիս է Պոլոնեզը շարվում Ալեզապուտի քրակի, շատ ավելի ճշգրիտ ու ավելի հեռու խփող Իսկանդերը կարա կանգնացնի Պոլոնեզ չէ ինչ ասես։ Պրոստա ափսոս է, ինքը թանգանոց նարյա դա։ Սենց ասեմ էլ, երբ որ փոխոս կմ Իսկանդերների մասին, հայկան ես անցած ասելուսի ժամանակ հայտարարեցի հայկականքում, ինչու՞ հեռավոր հետանալ հետախոսում, այսինքն Իսկանդերը ոչտակոծում, թե փորքում, թե կոնֆերանս, հետախոսում, թե իր հայտարարել է ամեն ինչ ճշտ է նրա ռեալիզացիան ստեղ։ Ադրբեջանականքում ամենուր Թուրքիայի արբանյակներից ստանում է հետախուզական տվյալ, որ ծրտասին յուտուբ դրա ամենով անդրդյան զիմատրուն կենշտաղը տվյալներ քարմացնում այա բազարի։ Հայկական կողմը մանավանդ զիմատրուն հանրարական դրասայց ռադիոյուն պայքարի միջոցներ, որոնք արդեն հակական անոնսաշ չող սարքիր է, կրում դվասպեցի ռադիոյուն դվասպեցի ռադիոյուն արդեն չեն կարում, ընդհանրդ մոտ գնան ադրբեջանի տարածում, այդ որ դու մասում ստեղծես։
Asma inch'a dra hakakashyor, asmem sa. Pentru că dinajul ăsta e spa, nici nu cară patas ca mine. Este cel de-a proces. Da, Ասենք հա ունեմ իմ կարծիքը, բայց փորձագետի կարծիքը չեմ համարում իմ կարծիքը։ Դրա համար եկեք այդ հարցին չպատասխանեմ։ Նկատի ունեմ ռազմական գործողությունների առումով, կարող է պատերազմի կողմերն էլ դեռ կլոր սեղանի վրա նստածը։ Բազմաթիվ օրինակներ կան պատմական, երբ որ երկրները համ պատերազմում էին, համ բանակում էին։ Երբ որ մենք Սիրիա ուղարկեցինք 84%-ը, ասացինք 83, ասացինք դրա գինը, որ մեզ սում 30-ը դա ստացավ։ Ինչ էի դիտենք ասում եւ իշխանում էր ծուխտակար։ Մենք գործանի չի հիմա մանրամասն ասեմ, ինչ այնպես ներկայացնում, ինչ մինուսներ ունեն։ Բայց միշտ այդ թեմային ասել, արդեն ադրբեջանական կողմ Պակիստանից պայմանագիր հաստորագրել, որ ամբարձտանը չէր սինացի ստանդարտ բլոկտվալ կործանիչներ, որոնք մոտորապես շատ պարամետրիում հավասար են Սու-30SM կործանիչներին։ Բայց հիմա հրադառնում Սու-30SM-ներին, ես ինչի էի հայկական կողմի քննադատում կոնկրետ դա արմերու համար։ Այդ մասիֆիկացիա, որ արում հայկական կողմը Սու-30SM-ները, նրանց ստեղծած են Ռուսաստանի Դաշնության համար, հիմնական Ռուսաստանի Դաշնությունը ստեղծել է 8-ի մարտերի համար, կոնկրետ այդ մասիֆիկացիա։ Նա վերգենիա թիրախների վրա աշխատել ժամանակ շապուշի ֆիքսան։ Հիմա ասեմ ինչի։ Այդ կոնկրետ չունի պատրիսնե կանտեն եւ օպտիկ էլեկտրոնային լազերային դատային։ Դա նշանակում է, որ այդ Սու-30SM-ները չեն կարա լազերով կառավարվող ավիաուղիներ եւ հրթիռներ օգտագործել, այսինքն Սու-30SM-ները խեղճանում է վերգենիա շարժական թիրախները փոցելու համար, եւ ոչ միայն վերջ շարժական։ Իշեր ընդհանրապես Սու-30SM-ները վերգենիա թիրախներով ունեն համեմատ աշխատելու հնարավորություններ։ Բարձ ապացույց ներկայացնեմ ռուսական խմեյնի մամիաբազայում կան Սու-30SM-ներ, բայց հիմնական վերգենիա թիրախներ փոցում է Սու-24SM ռմբակոծիչները, որոնք ունի Ադրբեջանի Հանրապետությունը։ Եվ Սու-34 կործանիչներ, Սու-30SM-ները իրենց միջոցով հարավածը չներ հասցրել։ Այսինքն այդ մինուսներով ես դրամարի քննադատում հարկական կողմը, որ սխալին արա, բացի դրանից, եթե ես ինքս աշխատել ժամանակ բարձրացնել եմ ավելի ավելացած 25 գլուհային ինքնաթիրեր, որ կան հայկական զինուժը արդիականացնել ռադիոէլեկտրոնային պայքարի միջոցները, որոնք արդեն ադրբեջանական հակառակորդային պաշտպանության համար դժվար դիրք են։ Հասկանալու Սու-30SM-ները, որ ես մինուսներ ունեմ, միաթել ասենք անից հակառակորդային պաշտպանությունը ադրբեջան զինվաճառել, ինձ հրահար կերճի վերգետի ախոսման միջոցներ ունեմ, որ Սու-30SM-ները ամենից հավանականությամբ չեն հասցնել քչը։ Դե Սու-30SM-ը ասենք ինչ են բարի, չէ՞։ Ինչու՞ դա չի ասում Սու-30SM-ը բարի, ոչ։ Thank you.